Водитель в кармане, мы уже едем. Սամի անկրկնելի երեկո է շանթում գրիգ էտ, բարի երեկո, այսօրվային ձեր երեկոներ էլ երբեք առաջվանը չեն լինելու։ Մեծ, մեծ, շատ մեծ պրեմիերա։ Վաու, գրիգ, վաու։ Վիկտորիա Սիկրետի հայ մոդել Ռուբինա Խանզադյանը իր Instagram-ի էջում տեղադրել է նոր գրքոտ լուսանկարներ։ Չստեղ ոչ մի լուր չկա, ուղղակի ասի մեր հայ աղբերներին ցույց տամ, թե ինչ թույնցի հայ աղջիկ կան, դամնես։ Համա չէ՞։ Բերել եք, որ նեղացնեք, եթե պիտի նեղացնեիք, ասեք չգար։ Բայց գողները, բայնի լարը, բայնի լարը։ Պահպանել սոցիալական հեռավորություն։ Բանը լարը, ձերներ տար հետև, ոլորի ձերներ, տարը, ոլորի ձերներ, ավելի լավ ծապցրեք եզի, դեմքը շուշին է լը, որ բաս թողը, ոլ բաս թողը մարա, գողություն է իրանում, մարա, ինչը բաս թողը, մարա, Ես հիմա խոսքս չեմ ուղում այն տղամարդկանց, ովքեր ստաբիլ լողանում են, բայց շատ տղամարդիկ կան, ովքեր լողանում են մի պատճառով, գիտեք ինչի, ձեր խաթր, աղջիկների խաթր են լողանում, իր ասմնա չեն լողանում, ում սեն չորակցնես դիզայներ չդառնա։ Արդյոք Ինա Խոջամիրյանը ունի նարնջագույն կոտի, ոչ թե նարնջագույն մազեր, ինչպես Արուս Տիգրանյանը։ Ու Արուսակ ինչ եղավ։ Ես ընդում եմ, որ աղջիկները սուտասան են։ Եվ որ նկարներ կա մեկ-մեկ, ասեք նայում ես մի հատ աղջիկա նկար, եմ որ ընկերու հետա, եմ որ նայում ես ինքը իդեալական սենց սիրուն, իրա դեմքին արևի լույս անգած, ընկերու դեմքին դաշնամուր, այդ էլ ծապասան։ Հելը մի հատ այլ լուսո մեշկը սպրտի, իտ ինչ լուրջ բան պետքա կպած էլնի մեշկին, որ մարմնի գելը, ջուրը գուպք են, չանս կասնեն, կողքից մարդ ու օգնություն պետքա, որ էտի կերի անը։ Ես պետքա քո և Սոնայի անձնական կյանքից մի քանի հարցեր տանք աղջիկներով, իմանանք էլ ինչա կատարում ձեր ներքին խոհանոցում։ Ես ասել եմ, օրինակ քանի հատ ընկեր ես դու ունեցի, ես տենց հարցրել եմ, գնա, կարաս գնաս, ու էլ կարաս խնդալու չի, գիտես, խնդալու չի։ Ինչ անենք, խնդալու չի լինի մազերիցդ։ Երկար դադարից հետո հումորիստ Գրիգ Գևորգյանը վերադառնում է շնթի եթեր աստղաժամանցային հումորաթայլ նոր երեկոյան շոույով։ Երեկոն շնթում Գրիգի հետ, ամեն ուրբաթ 22:30-ին շնթի եթերում։